Սիրելի քաղաքացիներ, դիմում եմ բոլոր քաղաքական ուժերի աջակիցներին, անկախ նրանից նրանք ինչ գաղափարներ ունեն կամ ինչ նպատակներ ունեն. Ակնհայտ է, որ Հանրապետությունը թևակոխել է ապակայունացման շատ վտանգավոր շրջափուլ. Եվ միակ կայուն բանը մենք այսօր որ ունենք, դա ներքաղաքական լարվածության կայուն զարգացումն է. Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է մոռանանք, որ մենք պետություն ենք, մենք հասարակություն ենք և մենք ունենք արժեքներ, որոնք պիտի պահպանել։ Թե ընդդիմության և թե իշխանության աջակիցները, որոնք իրենց բողոքի ձայնն են կամ անհնազանդությունն են հայտնում փողոցում, պետք է հիշեն մեկ բան, որ ցանկացած հավաք իր նպատակին կարող է հասնել, այն դեպքում միայն, երբ այդ հավաքում կամ, չգիտեմ, ցույցերի ժամանակ կամ այլ ակցիաների ընթացքում որևէ մեկը դուրս չի գալիս իր գործողությունների շրջանակից և չի կատարում անօրինական գործողություններ։ Սա վերաբերում է նաև ոստիկանությանը, որը կրում է այս օրերին պատասխանատվության շատ բարձր բեռ, փորձելու ապահովել այն քաղաքացիների պաշտպանությունը, անվտանգությունը, ովքեր այսօր փողոցում են։ Եվ այս օրերի ընթացքում մենք նկատել ենք, որ թե ոստիկանության կողմից և թե փողոցում պայքարող մի շարք անձանց կողմից նկատվում են ոչ իրավաչափ գործողություններ, որոնք պետք է հնարավորինս բացառել։ Ես հիշեցնեմ, որ ոստիկանության ոչ իրավաչափ գործողությունների պատճառով տուժել են ցույցի մասնագետներ, ՀՅԴ-ի անդամներ, կառավարիչներ, այդ թվում նաև Իշխան Սաղաթելյանը։ Ես պետք է հիշեցնեմ, որ ընդդիմության աջակիցների կողմից փորձ է արվել խոչընդոտել լրագրողների մասնագիտական աշխատանքին, և այդ խոչընդոտման միջադեպը գրանցվել է նաև երկրորդ անգամ։ Անկախ նրանից, թե այդ լրատվամիջոցը որ քաղաքական ուժին է լուսաբանում, որ քաղաքական ուժին է լոյալ, որևէ մեկը իրավունք չունի խոչընդոտելու լրագրողների մասնագիտական աշխատանքին։ Եվ սա պետք է իմանան փողոցում անհնազանդություն իրականացնող մեր բոլոր հայրենակիցները։ Թվում է մեզ, որ պետք է հարյուրները բախվեն փողոցում, որպեսզի մենք ասենք, որ քաղաքացիական պատերազմ է, բայց օպերայի հրապարակում արդեն եղել է բախում տարբեր քաղաքական ուժի ներկայացուցիչների միջև, և սա կարող է ունենալ շղթայական ռեակցիա։ Սա մենք պետք է բացառենք, և կարող ենք բացառել միայն, և թե այն դեպքում, և թե իշխանությունը, և թե ընդդիմությունը իր վրա վերցնի բարոյական պարտականություն իր քաղաքացիներին նման գործողություններից զերծ պահելու, ինչպես նաև հնարավորինս սահմանափակելու փոխադարձ ատելության այս մթնոլորտը։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ բոլորիս հիշեցնել, որ մենք ցանկացած կողմ պարտվելու և ցանկացած կողմ որևէ ողբերգական միջադեպի վերածվելու դեպքում մենք կորցնելու ենք մեր պետությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդելու համար Սերգեյ Բագրատյան, համեցեք։